Regenerabilmo. Ashot Ravalian, Ramartsakisne, Misha Sergeyane. Ben çıkartın yani. Sen yana. Kovgan İngiliz sen yana.
Ասա ծենցերա։ Ո՞վ էս մտցերա։ Ո՞նը դեմ բացի ծենցի։ Ծենցի։ Աշ մեջը։ Ո՞նցը դեռ մեջը։ Աշո։ Thank you.
Sara, wir sind stark. Աբորների առավելության մարդը շահետ, Միշա Սերգեյան է։ Պարգևատրման համար ռինգ են գրավիրում Արտվայտիկ Ֆեդերացիայի Արցախ Հանրապետության նախագահ Մխիթար Արթայանը։